Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության նախաձեռնությամբ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների համար շրջայցեր կազմակերպվել դեպի Գեղարքունիքի մարզ, Սոթք և Կութ բնակավայրեր, որտեղ տեղում դեսպանները ծանոթացան ադրբեջանական վերջին լայնածավալ ռազմական գործողությունների հետևանքներին։ Ներկա էին 25 երկրից 31 դիվանագիտական ներկայացուցիչ, որից 15-ը դեսպաններ։ Շրջայցից հետո դուք ինքներդ կհամոզվեք, որ հստակ մեր քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորվել են նաև քաղաքացիական բնակչություն։ Մենք առայժմ գտնվում ենք Գեղարքունիքի մարզի Սոթք բնակավայրում, որտեղ ադրբեջանական վերջին ագրեսիայի հետևանքով վնասվել է 120 բնակելի տուն, որից մոտ 60-ը ամբողջությամբ, ծա այդ 120 վնասված բնակելի տներից մեկն է։ Նշեմ նաև, որ Սոթք բնակավայրում վնասվել են վարչական շրջանի շենքը, դպրոցի պատուհանները և մասնակիորեն տանիքը։ Բա հիմա որտեղ եք բնակվում։ Հարևանների տունը, ստեղ որտեղ պատահի։ Իսկ հիմա գյուղում ի՞նչ վիճակ է ընդհանուր։ Սովորական։ Ապրում ենք էլ։ Երեխեքին հանել ենք, ուզածած մենք ապրում ենք, ուր գնանք։ Գնալու տեղ չունենք։ Շատ է վնասկրել բնակավայրը։ Դե նախ դիմի 15 տուն չկա, որ ապրելու վիճակի չի։ Բայց գյուղի 90%-ը պատուհանները, դեռները, բանը, պատերալները ճակեցրած, փշրած։ Երկու միրավոր։ Թուրքի նպատակը հետա, որ խուճապ առաջացնի, տարասկները լկան, բայց ոնց տնում եք տղամարդիկ չեն լկում, ճիշտ է, գին երեխաներին հանել ենք, որպեսի վտանգներից հեռու պահանք, բայց ամեն դեպքում մենք երբեք մեր տարածքները չենք լքի։ Այս դեպքում, այս պատերազմական իրավիճակում քաղաքականությունը մղվում է երկրորդ պլան, ստեղ մի հատ հայրենիքի պաշտպանության հարցը բոլորիս մոտ առաջանում, որը որ հենց այդ հայի թասիբը պետքա բոլորի մոտ արթնանա ու գնանք մեր երկիրը պաշտպանելու ամեն գնով, որտեղ եթե ինչ-որ մեկը փորձում է ինքը պաշտպանվի, այսինքն նշանակում է մեր եղբայրները, որ առաջնագծում կանած են, իրանց թողում են մենակ։ Մենք պատրաստ ենք միջևեր կանանք պայքարենք մեր տարածքները, որպեսզի չլքվի։ Գեղարքունիք այցի ընթացքում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչները անձամբ ականատես եղան և արձանագրեցին, որ ադրբեջանական ագրեսիան իրականացվել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում, որը խաթարել է խաղաղ բնակչության անդորն ու բնականոն կյանքը։ Լրագրողների հետ զրույցում Հայաստանում ԵՄ դեսպան Անդրեա Վիկտորինը փաստեց, որ ադրբեջանի հրթիռակոծության հետևանքով քաղաքացիական ենթակառուցվածքներ են թիրախավորվել։ I have a great understanding for the people here. I think it is a situation that is difficult. I think we repeat what we always say, violence is never a means to come to a solution. You have to go to the negotiation table and there must be a discussion and then a solution can be found. Military violence is not a solution. Մենք հիմա գտնվում ենք Կութ գյուղում, վերջին երկու պատուհանները բուշկետն է, իսկ դիմացը դպրոցն է, բոլոր երեքն էլ թիրախավորվել են վերջին ագրեսիայի հետևանքով և տեսնում ենք ինչ վիճակում է գտել։ Ադրբեջանական ռազմական գործողությունների արդյունքում վնասված ևս մեկ ենթակառուցվածք, սա Կութի համայնքապետարանն է, որտեղ գտնվում է նաև բուշկետը։ Ադրբեջանական ագրեսիայի հետևանքով գյուղներ նաև հոսանքազրկվել, վնասվել են նաև անասնագոմեր, ինչպես նաև այլ բնակելի տներ։ Որպես ամփոփում տեղի ունեցավ ասուլիս, որտեղ Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալ Արաքել Մարտիկյանը ներկայացրեց իրավիճակը ռազմական տեսանկյունից, ինչպես նաև տեղի ունեցավ հարց ու պատասխան դեսպանների և գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի ԱԳՆ փոխնախարարի տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանի և Գեղարքունիքի մարզպետի միջև։ Լրագրողները ևս հնարավորություն ունեցան բարձրացնելու իրենց հուզող հարցերը։ Ձեզ հարվածեցնեմ, որ զինված ուժերը ամեն ինչ անել են, որպեսզի կասեցնեն հակառակորդի առաջխաղացումը և ապահովեն մեր ազգապետության անկախ և անվտանգ կյանքը։ Մենք սպասում ենք, մենք պատրաստվում ենք հակառակորդին դիմակայելու։